Աստծո մասին Աստված բնավ չի հոգնիր, բայց շատ կփափագի հանգիստ ընել մեր սիրտերուն մեջ։ Աստված բնավ առանձին չէ, բայց կցանկա մեր ընկերակցությունը վայելել։ Աստված փառք չի փնտրեր, և ոչ այլ մարդոց կողմէ փառաբանվելու պետք ունի։ Բայց զինք փառաբանողներուն մեծապես պիտի պատվե։ Աստված գործակիցներու պետք չունի, բայց իրեն հետ գործակցողներուն պիտի վարձատրե։